Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է ԵԱՏՄ պետությունների կառավարությունների ղեկավարների նիստին։ Ղազախստանի նախագահը հույս է հայտնել, որ Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը կանցնի արդյունավետ։ Իր խոսքում վարչապետ Փաշինյանը նշել է, որ Ղազախստանի նախագահը ճիշտ է ընդգծելով, որ նիստը համընկնում է աշխարհաքաղաքական իրավիճակի կտրուկ սերման հետ։ Ակնհայտ է, որ մենք գտնվում ենք զգայուն ժամանակահատվածում, աշխարհաքաղաքական զգայուն տեկտոնական գործընթացներում, եւ այս համատեքստում իհարկե Եվրասիական տնտեսական միությունը կարևոր ֆորմատ է, որպեսզի զարգացնենք մեր երկրների տնտեսությունները։ Իհարկե ակնհայտ է, որ պատժամիջոցների գործողություններն ակնհայտ ազդեցություն կունենան Եվրասիական տարածաշրջանային տնտեսական մթնոլորտի վրա, եւ այս առումով մենք պետք է քննարկենք, թե ինչպիսի օպերատիվ որոշումներ պետք է ընդունել, որպեսզի այդ բացասական ազդեցությունները լինեն նվազագույն, եւ եթե հնարավոր է, ջանցել դրանք իրականացնելով համապատասխան քայլեր։ Դուք ճիշտ ասացիք, 2021 թվականի արդյունքները Եվրասիական տնտեսական միության համար բավականին դրական են, որովհետև սկզբունքորեն նախորդ տարին արդեն ճգնաժամային էր, բայց առևտրատնտեսական կապերի ընդհանուր ծավալը ԵԱՏՄ-ի ներսում առևտրաշրջանառությունն աճել է, ինչը բավականին դրական ազդակ է բոլորիս համար։ Կան դիտորդ պետություններ, որոնց հետ բավականին արդյունավետ համագործակցում ենք։ Առկա է նաև որոշակի հետաքրքրություն այլ երկրների կողմից սերտացնելու կապերը Եվրասիական տնտեսական միության հետ։ Կարծում եմ, սա ընդհանուր առմամբ դրական գործընթաց է, եւ հույս ունեմ, որ Եվրասիական տնտեսական միությունը մեզ բոլորիս կհաջողվի իրականացնել այնպիսի քաղաքականություն, որպեսզի ընթացիկ իրավիճակներում ԵԱՏՄ-ն որպես տնտեսական հարթակ ամրապնդվի եւ շարունակի ազդակ հաղորդել մեր երկրների տնտեսությունների զարգացմանը։ Նոր Սուլթանում վարչապետը առանձին հանդիպում է ունեցել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևի հետ։ Հարգելի Նիկոլ Վովայ, շատ ուրախ եմ տեսնել ձեզ։ Ղազախստանի և Հայաստանի միջև հարաբերությունները զարգանում են կայուն կերպով։ Այս տարի մենք նշում ենք դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, շատ կարևոր տարեթիվ է։ Բարձրագույն և բարձր մակարդակներում մեր միջև հաստատվել է բաց քաղաքական երկխոսություն, զարգանում են խորհրդարանական, մշակութային, հումանիտար կապերը։ Գիտեք, որ մենք Հայաստանի և հայ ժողովրդի նկատմամբ տածում ենք ամենաջերմ զգացմունքները։ Ես անձամբ ձեզ և հայ ժողովրդին մեծ հարգանքով եմ վերաբերվում։ Կարծում եմ, վաճեմ տիրապետում ձեր ժողովրդի պատմությանը, բարձր եմ գնահատում մշակույթի և մյուս ոլորտներում ձեռքբերումները։ Գործնականում մենք հանդիսանում ենք դաշնակցներ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, Եվրասիական տնտեսական միությունում։ Դրա համար կարծում եմ, որ մեր երկրների միջև հենց այսպիսի փոխհարաբերություններն են համարվում ամենաօպտիմալը։ Ինչ վերաբերում է Ղազախստանին, ապա մենք շարունակենք աշխատել այդ ուղղությամբ։ Շատ ուրախ եմ, որ այն իրադարձություններից հետո, որոնք տեղի ունեցան Ղազախստանում, բնականոն կյանքը լիարժեք վերականգնվել է։ Արդեն Եվրասիական տնտեսական միությունում մենք քննարկում ենք մեր տնտեսական հետագա համագործակցությունը և Եվրասիական տնտեսական տարածքի հետագա զարգացումը։ Ցանկանում եմ ընդգծել, որ ուրախ եմ, որ վերջապես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ճգնաժամային մեխանիզմներն աշխատեցին։ Գիտեք, որ դա եղել է Հայաստանի Հանրապետության նախագահության առաջնահերթությունը։ Մենք միշտ կարծել ենք և կարծում ենք, որ ՀԱՊԿ ճգնաժամային արագարձագանքման մեխանիզմները պետք է նորմալ աշխատեն։ Ցավոք, Հայաստանը եղել է մի իրավիճակում, երբ մենք կարծում ենք, որ մեխանիզմը պետք է գործի, սակայն ցավոք դա տեղի չունեցավ։ Դրանից հետո մենք դարձանք ՀԱՊԿ-ում նախագահող երկիր և հայտարարեցինք, որ դա մեր առաջնահերթություններից մեկն է։ Շատ ուրախ եմ, որ երբ անհրաժեշտ եղավ, այդ մեխանիզմը կարողացան գործարկել։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ջերմ խոսքերի և հյուրընկալության համար։ Չնայած համաշխարհային տնտեսության աճի տեմպերի դանդաղեցմանը, 2021 թվականին Հայաստանին հաջողվել է զգալիորեն ավելացնել արտահանման ծավալները դեպի ԵԱՏՄ երկրներ, իսկ ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը. 2021 թվականին Հայաստանի ապրանքաշրջանառությունը կառույցի համալ երկրների հետ ավելացել է մոտ 21%-ով և կազմել է 2 միլիարդ 700 միլիոն դոլար։ Արտահանման գծով հարցանագրվել է 25% աճ։ Հայաստանը ԵԱՏՄ անդամ երկրներ է արտահանել թարմ և վերամշակած միրգ բանջարեղեն, ալկոհոլային և ոչ ալկոհոլային խմիչքներ, տեքստիլ արտադրանք։ Վարչապետը անդրադարձել է այն քայլերին, որոնք կնպաստեն փոխադարձ ապրանքաշրջանառության խթանմանը։ Որոշումը կայացվել Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստը անցկացնել Բելարուսում այս տարվա հունիսին։ Վարչապետի աշխատանքային այցը Ղազախստանի Հանրապետություն ավարտվել է։
Վերջին տեղեկությունները Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններից։ Ուկրաինայի նախագահը ռազմական օգնության համար դիմել է Բուխարեստյան Ինյակի երկրներին։ Դրա կազմում են ՆԱՏՕ-ի արևելյան թևի երկրները։ Դոնբասում Գորլովկա գյուղում հարկեր են ընկել դպրոցներից մեկի վրա, ինչի հետևանքով երկու ուսուցիչ է մահացել։ Այդ մասին հայտնում են ռուսական լրատվամիջոցները։ Վլադիմիր Զելենսկին բանակցելու պատրաստակամությունը հայտնել, նրա խնդրանքը Մոսկվային է փոխանցել Էմանուել Մակրոնը, սակայն առայժմ հարցունք չկա։ Գիշերը Կիևի մի քանի շրջաններում պայթյուններ են լսվել։ Տեղի իշխանությունների խոսքով հրթիռային հարվածներից մեկի հետևանքով հրդեհ է բռնկվել բնակելի տներից մեկում։ Ռուսական կողմի հաղորդմամբ 8 հոգի է տուժել։ Ռուսական կողմն էլ հայտնել է, որ ուկրաինական զինված ուժերը գիշերը կրակահերթեր են արձակել Դոնեցկի ուղությամբ, որի հետևանքով մեկ մարդ է մահացել, կան նաև վիրավորներ։ Ուկրաինական կողմն էլ հայտնում է, որ ռուսական զինուժը օդային հարված է հասցրել Կրոպիվինսկի շրջանի ուկրաինական ստորաբաժանումներին։ Ռուսական ուղղաթիռների ակտիվությունը նկատվել նաև մի քանի այլ շրջաններում։ Նաև հայտնի է դարձել, որ երկրի հոբը օդային երկու հարված է կասեցրել։ Ուկրաինական զինված ուժերի տրամադրած տեղեկություններով ռուս զինվորները գրավել են նաև Չեռնոբիլի ատոմակայանը, իսկ Սումիի շրջանի ղեկավար Դմիտրի Ժիվիցկին Facebook-յան իր էջում հայտնել է, որ ռուս զինվորականները տվյալ շրջանից շարժվում են դեպի Կիև։ Դոնեցկի մասին այլ տեղեկություններ են հայտնում ռուսական լրատվամիջոցները։ Ըստ դրանց ուկրաինական զինուժը կրակոցներով շարքից հանել է Դոնեցկի էլեկտրացանցերը, որի հետևանքով մոտ 6000 մարդ մնացել է առանց էլեկտրականության։ Բացի դրանից հայտնի է, որ մարտեր են ընթացել նաև Խարկովի մարզի քաղաքներում։ Սրանք պաշտոնական տվյալներն են, որոնք ներկայացվել են երկու կողմերից։ Իրադարձությունների այս ֆոնին 3 ուշ երեկոյան ելույթ է ունեցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Նա նախ ամփոփել է առաջին օրվա տվյալները։ Մեր հերոսներից 137-ը մեր քաղաքացիները զոհվել են, 10-ը սպա, 316-ը վիրավորվել են։ Զմեյնի կղզում բոլոր սահմանապահները հերոսաբար զոհվել են, բայց չեն նահանջել։ Բոլորին հետ մահու Ուկրաինայի հերոսի կոչում է շնորվելու։ Ես մնում եմ Կիևում, թեև թիվ 1 թիրախն եմ։ Կիևում գործում են ռուսական դիվերսիոն խմբեր, ուստի պարետային ժամը պետք է պահպանվի։ Ուկրաինայի առողջապահության նախարարությունը հայտնել է ոչ թե 137, այլ 57 զոհի մասին։ Տվյալներ ներկայացնելուց բացի Վլադիմիր Զելենսկին ասել է, որ բանակցել է ՆԱՏՕ-ի երկրների ղեկավարների հետ Ուկրաինայի դաշինք մտնելու շուրջ, սակայն բոլորը վախենում են։ Այնինչ մենք լսում ենք այսօր, միայն հրթիռներ, ավիացիայի ձայնը չէ, դա նոր երկաթև արագույրի ձայնն է, որ իջնում է ու Ռուսաստանը կտրում քաղաքակիրթ աշխարից։ Մեր խնդիրը այն է, որ այդ վարագույրը չանցնի ուկրաինական տարածքով։ Ուկրաինան չի ընտրել պատերազմը, առաջարկում է վերադառնալ խաղաղության ճանապարհը։ Մենք չենք վախենում Ռուսաստանի հետ բանակցություններից, այդ թվում երկրի չեզոք կարգավիճակի հարցով, սակայն Ուկրաինան անվտանգության երաշխիքներ է ուզում։ Ես պատրաստ եմ բանակցությունների։ Ավելի ուշ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Բրյուսելում Եվրամիության լիդերների գագաթաժողովի ժամանակ հայտարարել է, որ հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ և նրան փոխանցել Զելենսկիի խնդրանքը ռազմական գործողությունները դադարեցնելու և բանակցություններ սկսելու մասին։ Ինքը զանգել է Զելենսկիի անունից, որը չէր կարողացել կապվել Պուտինի հետ։ Ռուսաստանի նախագահի հետ զրույցը բաց, ուղիղ և արագ է եղել, դա որևէ արդյունք չտվեց։ Ռուսաստանի նախագահը ընտրել է պատերազմի ճանապարհը։ Ես պարտավոր եմ նման նախաձեռնություններ ունենալ, եթե այդ մասին խնդրում է Ուկրաինան։ Իսկ հետո, անգամ եթե մենք դատապարտում ենք պատժամիջոցներ սահմանում ու շարունակում գործել, բաց ենք պահում բանակցությունների ճանապարհը, որպեսզի հասնենք ռազմական գործողությունների դադարեցման։ Կրեմլին իր հերթին հայտնել է, որ Ուկրաինայի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ համապարփակ տեղեկություն է տվել Մակրոնին։ Առավոտյան Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին դարձյալ նոր ելույթ է ունեցել և ասել, թե վաղ թե ուշ երկխոսությունը կկայանա։ Վաղ թե ուշ Ռուսաստանը ստիպված կլինի խոսել մեզ հետ, ասել, թե ինչպես պետք է դադարեցնել ռազմական գործողությունները և դադարեցնել ներխուժումը։ Որքան շուտ խոսակցությունը սկսվի, այնքան քիչ կլինեն մեր կորուստները։ Հիշեցնենք, որ մեկ օր առաջ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց ռազմական հատուկ գործողություն սկսելու մասին։ Նրա խոսքով դրա նպատակը Ուկրաինայի ապառազմականացումն է, ուստի թիրախում ռազմական ենթակառուցվածքներն են։ Քաղաքացիական բնակավայրերին ոչ մի վնաս չի հասցվի։ Ուկրաինական կողմում հերքում են այդ պնդումները, թե թիրախում միայն ռազմական օբյեկտներն են։ Քրիստիանա Գուլյան, Հորիզոն։ ՆԱՏՕ-ն այսօր արտակարգ նիստ է հրավիրում, թե ինչ կոնկրետ քայլեր կարելի է սպասել, դեռ պարզ չէ։ Դա տեղի ունենում այն ժամանակ, երբ Կիևում և Լվովում չեն դադարում հնչել տագնապային ազդանշանները։
Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 572 նոր դեպք, ինչը կազմել է տեստավորվածների 12.3%-ը։ Հարցանագրվել է 23 մահվան դեպք, որից 2-ը այլ հիվանդության պատճառով, փաստացի հիվանդ է համարվում 10535 մարդ։ Մեկնարկել է Մաքսային ծառայողի պատրաստման դասընթացների ընդունելության օտար լեզուների թեստավորման փուլը։ Մանրամասները պետ եկամուտների իրի կոմիտեի տեսանյութով։ Պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնում մեկնարկել է Մաքսային ծառայողի պատրաստման դասընթացի ընդունելության օտար լեզուների թեստավորման փուլը։ Չնայած դասընթացին դիմելու վերջնաժամկետը փետրվարի 28-ն է, սակայն պայմանավորված դիմորդների մեծ թվով թեստավորման փուլը շուտ է մեկնարկել։ Դիմորդների բավականաչափ մեծ քանակ ունենք արդեն, մոտ 1400 դիմորդ ունենք եւ յուրաքանչյուր օր շուրջ 150 հոգի են կարողանում մասնակցել այս ստուգման փուլին։ Դիմորդների մեծ մասը մասնակցելու է թեստավորման այս փուլին, բացառությամբ նրանց, որոնք պատշաճ կարգով ներկայացրել են լեզուների իմացությունը փաստող հավաստագրեր։ Թեստավորումն անցկացվելու է համակարգչի միջոցով, անգլերենից եւ ռուսերենից պատահականորեն ընտրվելու է 1 հարցաթերթիկ, 20 հարցով։ Յուրաքանչյուր դիմորդի տրվելու է 40 րոպե հարցերին պատասխանելու համար։ 80% եւ ավել գնահատականը համարվում է դրական արդյունք։ Դասընթացին մասնակցող դիմորդները մեծ հետաքրքրություն ունեն ոլորտի նկատմամբ եւ լավատեսությամբ են մասնակցում առաջին փուլին։ Թեստավորման ավարտին նրանք հույս հայտնեցին, որ կընդգրկվեն դասընթացի մասնակիցների թվում։ Ունենալով նման հնարավորություն, անցնելով առաջին փուլը, այսպես ասած, ուզում եմ մասնակցել եւ դառնալ այն մարդը, այն մի մասնիկը այս ոլորտի, որը մեր երկրի ապագայի համար լավ դրսևորումներ ձեռք կբերի։ Ակնկալիքներս մեծ են։ Հետագայում ավելի բարձր մակարդակի աշխատանք գտնելու նպատակով։ Մրցույթ, այսպես ասած, եղավ, փորձեցի ներկայանալ, մասնակցել, իհարկե ես աշխատում եմ, բայց ոչ այդ բնագավառում, այդ ոլորտում, փորձեմ այս բնագավառում աշխատել, հետաքրքիր է ու ինձ հաճելի է։ Լեզուների իմացության տեստավորման փուլը հաղթահարած դիմորդներն անցնելու են հաջորդ համակարգչային գիտելիքների ստուգման փուլ, այնուհետև մեկնարկելու է դասընթացի ընդունելության թեստավորման գործընթացը։ Առաջինը լինելու է մասնագիտական որոշ բազային գիտելիքների ստուգման փուլը, էլի տեստի միջոցով ենք անցկացնելու։ Դրանից հետո դիմորդները, արդեն այդ փուլը անցած դիմորդները, պետք է ուսումնական կենտրոն ներկայացնեն բարևարկության լրացված հարցաթերթիկներ, եւ այդ հարցաթերթիկները լրացրած դիմորդները կհրավիրվեն հարցազրույցի փուլում, հարցազրույցի փուլը հաղթահարած դիմորդները արդեն կընդգրկվեն դասընթացի մասնակիցների ցանկում։ Դասընթացը հաջողությամբ ավարտ 10-ներն աշխատանքի առաջարկի հնարավորություն կստանան Մաքսային ծառայության տարբեր պաշտոններում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Առայժմ այսքանը, մեր հաջորդ հանդիպումը ժամը 15-ին է։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով։
Rostelecom 905-րդ ալիքով, Delta Telecom 48-րդ ալիքով, Telemax 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Opticom 905-րդ ալիքով, Arpinet 18-րդ ալիքով, Շիրակ Telecom 2-րդ ալիքով.